Սիրելի միապալագից եղբայրներ և սիրեցյալ ժողովուրդներ, Հագարակ իր թարերու հարկին և պատմության Երուսաղեմի հայոց պատրիարքությունը դագավին մեր ժողովրդի շատերու կողմէ չէ արժանացած իրեն արժանի ճիրքին և կարևորդյան։ Միայն անոնք, որոնք չեն նոված հետին նպատակները և ինչ-ինչ հաշիմները քիցած են քնահատել իրավ արժեքը Սրբոց Հակոբյանց այս հաստատության։ Իր քրթյան քալենաստին անհամար արաբիկներ արդաքին թե ներքին հուշած են մեր Սրբոց Հակոբյանց միապարտության վրա։ Շատերու համար այս սրբազան հաստատության պարքի օրերը մթակնած են ու դժգունած և հին ու փարահեղ հաստատության մանցյալը թիմակցելը գարկը մարդոս կողմէ նախ կենթացրել երևակայելու որոշ կարողություն և ապայդ երևակայվածը բանգեշտորեն իրականացնելու դրամատություն։ Եթ մարդիկ ժխտական դրամատությամբ համակված են այս թարավոր և փարավոր նանդգատմամբ, բնականաբար անոնք խորմբինի համար ինտեսնել իրավ սիրտը ու միտքը այս հիմորյալ երբանության որդակավին մեր ասկային իրավունքներում արի ու կաչ պահաբանդ է գանքնած մատնեշին վրա։ Նոր դարվան առաջինով սվաներ սիրելի միապալագից եղբայրներ և սիրելի ժողովուրդ, դուզենք անալ նոր շրջան այս սրբազան հաստատության պատմության քրքեններ, որպեսզի ցույց տանք արտասահմանի մեր եղբայրներուն և քույրերուն, թե այս զինվորյան միապարությունը տագավին խղճամին դերն ու բահաբանն է մեր ասկային իրավունքներուն։ Եվ այդ դնելու համար առաջին հերթին մենք պարտենք լալ բարդաճանաչ ու քիդագից եկեղեցականներ, հերու անձնական ջղջիմ հաշիմները միշտ քերաթասելով Սուրբ Աթոռի քերակուր շահերը։ Մենք պարտենք այս սրբազան հաստատությունը պահպանել իբրև սուրբ ավանդ, իբրև հոգեշահ և փարոյական անկապների ժառանգություն, միշտ բարձր և անխախտ։ Այս հարթի գուկանք հայտնել մեր սերն ու փոխադարձ հարկանքը հայաստանյայից առաքելական նվիրաբերական աթոռներուն, Մայրաթով, Սուրբ Էջմիածնին, Գիրիգյան աթոռին և Տրկահայոց պատրիարքական աթոռին, ըսելով թակավոր եկնավոր զեգեղեցի քանշաշ մահյա, ամեն։ Սիրելի ժողովուրդ, այժմ միապանությունը թագավորության որոնդի բարիարքի գրիպարծանանք բարիարկարան, կմոդենակ և նորոնդիր բարիարքի նորդությունը և աչանքույրը կստանանք։ Միապանանք ձեզ պայսը թագորով կանշվեք. Thank you.